لا انت اللي لخك كان مستكي شو طارق مستكي يلا يلا مستكي عم دنجن مستكي هيك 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 مايك يا صور بوجهتي بوكر تاراسكي ميتش انا كلا ولمن لخك جان لا نكعرف هم انت مئات تاب ولا رب فيزيو اي كام انت نكعرف هم لا لا اخيك جان ولا من اسور اسور عبارت بيت مر جرموكي اغاندական միջազգային մրցաշարը որին մենք արդեն երկրորդ տարին մասնակցում ենք Ես բավականին լավ հաջող ամեն տարի տարեստարի ավելի բարելավում ենք մեր արդյունքները, սովորում ենք շախմատ, ավելի ուժեղանում ենք, ճիշտ է։ Այս տարի ես ձեր բոլորի արդյունքներից էլ գոհ եմ, չնայած կարող ենք նաև ավելի լավ խաղալ, ճիշտ է, բայց բոլորից էլ շատ գոհ եմ ու դրա հետ կապված ձեզ այսօր մենք բոլորիդ պարգևատրելու ենք, քանի որ բոլորդ էլ շատ ուժեղ եք։ Ուրեմն առաջինը Աշխեն, արի Վերդյան Աշխեն, մոտեցի։ Բայց եք ջան։ Աշխեն։ Երկրորդ Սամվել, մոտեցի տեսնենք։ Շնորհավորում եմ տղա ջան։ Երրորդը Նավասարդյան Արմեն, մոտեցի։ Արա դու շատ ես ուր տղա ես, է։ Անդրանիկ Հարությունյան Շնորհակալ եմ։ Շատ բավական է, այս անգամ ավելի լավ է։ Արի Արտակ Մինասյան, արի։ Այս անգամ ո՞նց է մեր ժամը։ Ոչ մեկի։ Շնորհակալ եմ։ Այս անգամ ավելի լավ է ստանալ, լավ, դավայ։ Ռոբերտ Արի։ Ամիզյան Ռոբերտ, հզոր տղա ես։ Այս իմ առաջին փորձն էր, շատ կարճ ժամանակային կփառապում, հաջորդ տարի ավելի լավ է խաղալու, ճիշտ է։ Ամսի Շահինյան Վլադիմիր, մոտեցի Ծանրաձորին։ Այս տարի ամենաշատ միավորները հավաքեց մեր Բովան, 5 միավոր դրեց։ Հաջորդ տարի բոլորս էլ ավելի լավ ենք ստանում, ապրեն։ Դեգնա։ Կարոն Դարուն, արի։ Դարուն ջան, ճիշտ է, վերջում երկու հատ պարտություն կրեցինք, բայց այնքան լավ ենք խաղացել միջևից, որ ցածր շատ ճան։ Արմեն ջան, արի։ Շնորհավոր։ Հաջորդ անգամ ավելի լավ ես խաղալու, որ մեր բոլորին ուրախացնես, հա՞։ Անցի։ Այ, տարոն, մյուս տարոններ դու ես, արի։ Ինչքան տարոն ունենք։ Մեկը քաղաքապետ է դառնալու, մեկը աշխարհապետ։ Չգիտեմ որի։ Մեր Սուրենն է գալի, արի Սուրեն ջան, շնորհավոր։ Հաջորդ տարի մենք ավելի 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 ամեն տարի բարելավել ենք, չէ՞ մեր արդյունքները։ Դեպսյո, ապրեք։ Երեխեք ջան, բոլորի շնորհավորում եմ, այսօր մեր համար շատ կարևոր օր էր։ Նրանով, որ բոլորս եկանք Ջերմուկ, մրցաշարը խաղացինք, մասնակցեցինք լավ արդյունքներով, ամեն տարի մեր արդյունքները բարելավելու ենք ու ամեն անգամ փորձում ենք ավելի լավ հանդես գանք, ճիշտ է։ Այո։ Ապրեք, բոլորդ միասին, հիշեք, մի ամբողջ խումբ եք հզորների։ Լավ։ Դե հիմա մի հատ բոլորդ կանեք, ասենք ժպտացեք, թող ձեզ նկարեն։ Ծնողներ լավ կլինի, դուք էլ ասենք, հա, եկաք երեխաներին։ Հա, նկարի։ Եկեք, երեխեք ջան, եկեք ես կամ եկեք։ Բոլորին շնորհավոր։ Երեխեք շնորհավոր։ Եկեք, եկեք, Աշխեն ջան, Աշխեն ես կամ եկեք։ Բոյովները հետ, Անդրանիկ ջան, Աշխենից Արմեն ջան։ Սուր ջան, դու բռնել ես մի դարի ոնց։ Նկարում եմ, նայեք։ Անջան, ճարը։ Որը ճշտում է, երեխեք ջան։ Ձեզ ելելում, այստեղ եք անցի Աշխենի կողքին։ Լավ։ Եկեք ծնողներով փոխվեք։ Այո, չփոխվեն, դիազի չեն։ Ան, Հայկ ջան։ Ամեցեք, ամեցեք, ծնողները եկեք, հիմա Անա գնա։ Надо тушь. Надо тушь.
Իրեն ես կտարեմ, բայց դուք ուղարկեք։ Չէ, բան չէ։ Այո, ձերը տանը։ Միջիջի չէ դնում։ Սիրուն ջան, դու չես ճանաչում։ Ահա, ես ո բռնել եմ։ Այո, եղեցի գարի մեհ։ Գնա, իրեն գնա։ Հələ մի հատ ինձնայեք։ Այդտեղ Արմենի կող կկանգնի, որ երեքս։ Իրեն չես երևում, կանգնի։ Մենք դեմ են հա։ Ոչ, դու չես։ Շնորհակալություն շատ։ Ձեզ շատ շնորհակալ։ Շնորհակալություն։